Պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայությամբ գործող հակաօդային պաշտպանության զորամասերից մեկի 88-ական բազայի վրա օրերս անց են կացվել պահեստազորի սերժանտ ճարքայինների ուսումնավարժական հավաքներ։ Ուսումնական տարվա պատրաստության պլանով նախատեսված միջոցառմանը հետևել է նաև պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գնդապետ Ջալալ Հարությունյանը։ Կարևորելով մարտունակ և մասնագիտական գիտելիքներով զինված պահեստազորայինների դերը, գնդապետ Ջալալ Հարությունյանը առանձնահատուկ ընդգծել է նախատեսված պարապմունքների բարձր մակարդակով կազմակերպումն ու իրականացումը և այդ ուղղությամբ պատասխանատու սպաներին տվել է համապատասխանցություններ ու հանձնարարականներ։ Պահեստազորայինների մասնագիտական գիտելիքների կատարելագործման ուղղված կարևոր այս միջոցառումը նպատակ ուներ ուսուցանել և բարձրացնել մասնակիցների տեսական գիտելիքներն ու գործնական ունակությունները։ Անց եք ասում պարապմունքներ ասեղ վարաշարքի վրա։ Դա այն վարաշարքն է, որը գործնականը իրականում են փորձել կրակել տարբեր նշանակետերի վրա։ Պարապմունքներ անց եք ասում բարձր մակարդակով, տալիս եք նրանց այն գիտելիքները, որոնք անհրաժեշտ է լինելու նրանց մարտական գործողությունների ժամանակ։ 7-օրյա հավաք պարապմունքների ընթացքում նախատեսվել են դասախոսություններ, տեսական և գործնական պարապմունքներ, որոնց ընթացքում մասնակից կազմը վեր է հիշել այն գիտելիքները, որոնք անհրաժեշտ են մարտական խնդիրները արդյունավետ կերպով իրականացնելու համար։ Դասընթացները նրանման նպատակը, որ պատերազմական իրավիճակում արդեն բոլորս իմանանք մեր խնդիրը, արդեն հասկանանք իրավիճակը ու ուղղորդվենք դեպի տվյալ մեր հակաօդային պաշտպանությունը կատարելու։ Իսկ ո՞ւմ է կարևորը դրանումն է և ողջունելի է։ Հավաք պարապմունքների ավարտին մասնակիցները հանձնել են ստուգարկներ, որոնց արդյունքներով կազմակերպիչները համոզվել են, որ պահեստազորայինները ունեն անհրաժեշտ ունակություններ մարտական խնդիրներ կատարելու համար։